Հարաճարկում եմ հարմար դիտել եւ դիտել Արման Թովմասյանի «Եղել ես կաս տեսահոլովակը»։ Այս տարի նայենք, որ ինչքան դարդուցավ կա, թողենք այս տարում մյուս տարի նորեջից սկսենք։ Բայ, շունչս պահած սպասում եմ, թե ինչ պետք է ասեմ։ Մեղայ Աստծո, գրիմով արտածող աղջիկների համար ուշքս գնում է։ Բարի լույս, սուրջ թե երկ երազանքը իմ այսօր։ Բայ, կարաոկեում ակնել ես աղջիկը։ Զգացել եք, վերջերս բոլոր հայ աղջիկները Ռոզվի Մայկայով են արթնանում։ Տեսնես այդ ինչով են գնում, որ Ռոզվի Մայկայով են արթնանում։ Բայց ար, հարավ ու դարձավ, երբ եկար ինձ մոտ լույսի։ Հերիք չի գրիմով արթնացել, մի հատ էլ մեքենա ունի։ Ասում է ինձ երկը փակվել ա։ Իմ սրտում կա մի երկ, որ չի լռում, չի ստում։ Այ, ես ցիրկի դեմ առնել ա պետք, ոչ թե ցիրկի դեմից առնել պետք։ Ինձ շատ հետաքրքիր ա, թե ես ամեն ինչի հետևում ով ա կանգնած։ Հերեխեք, հարմարացրեք հայկական կլիպերը իմ հետ նայեք։ Իրավիճակներ կան, որ միայնակ չես կարա դուրս գաս դրա տակից։ Ամեն վերջում մի բաժակ ջուր տվող կլինի գոնե։ Չափ փուչիկ լծրեցիք այդ մեքենայի մեջ, շուշեղ են եք տեղափոխում։ Պորցորդում քո միայն սենն է իմ ապրում, կաս ու կլինես ամենաթանկ մարդը իմ կյանքում, քո կողքին ուշեղ եմ ես դառնում, ու համեշտ պիտի պահեմ քեզ իմ գրկում։ Այնօր Արման Թովմասյանը պատահականության սկզբունքով դուրս եկավ դիմացս, թե վա Կամիլ ջան, թե բոլոր երգիչներն էլ ջան ջիգար են անում։ Ասմա Կամիլ ջան, կլիպս նայեցիր, չգիտեի ինչ ասեի, ասեցի չէ։ Սահոլովակի մանտաժնիկն է կանգնած ես ամեն ինչի հետևում, հենց ինքն էլ գրում ա։ Քոնե եքիս ամեն բարը, դու գիտես, որ հենց դու ես պատճառը, որ այս օրը լուս է իմ սրտում, ի նոր երգ է յուս է։ Դու եղել ես կաս ու կլինես ամենաթանկ մարդը իմ կյանքում։ Բայ, ես սիմպատիական էր փաստորեն, բախտդ բերել ա։ Սրտում քո միայն սենն է իմ ապրում, կաս ու կլինես ամենաթանկ մարդը իմ կյանքում, քո կողքին ուշեղ եմ ես դառնում, ու հավերժ պիտի պահեմ քեզ։ Ահա, ոսկի ա, ոսկի էլ չլինի, գնա, ոսկի տղայ ա երևում։ Այ, պրոբը կտրվի։ Գացվում ա, որ այս տղեն կուսակցական պատկանելիություն չունի, թե չէ սպիտակ փուչիկներից կվախենար։ Այսօրվա երգիչը Արման Թովմասյանը, վաղը կարող ա էլ չլսես։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տասը, ասկո հաշվում եմ, տեսնեմ ինչքան են մնում ջրի տակ։ Իմ գրկում։ Boop-boop-be-doop.